Ne ste kao se kaže mama? Ima mi čemu. Ne je tako mi hata. Ništa. Abe tako mi hata. Abe tako je. Da si ikna dušuna. Abe zaj ikna dušuna. Sunjanze. Ara bir yer çe musun dadi anlaşkanlı? Targe sağ ovste kazdajov katren. Sunjanze. Anza. Օրենքը այդ դիրքը բաց կարտա ցավը տանեմ հագելուց հետո պեչատները հավաքվում ու սրանք մարդ հա նստեք մարդ կարտա ջան նստեք սաղուկը ոպես հանձնեմ դես չի կարում ես խոմա զորով չեմ մենքա չի օրենք ու չերտի ապա նստեք նստեք հանգստանը կարտա չի զորում մենք սեղան կարտա սեղան բաները սիրո գծերը սեղան ոչ դես չի կարելի որ բանն ասում ասեք ասում չաստասի